Այս միջոցառում նվիրված է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի 15-ամյա գործունեությանը։ Սա կարևոր հոբելյանական կարծում եմ թիվ է եւ եւս մեկ անգամ առիթ ունենալու համար արձանագրելու այն մարտահրավերները, որ կան առհասարակ մարդու իրավունքների ոլորտում, եւ վերջո արձանագրելու արդյունքները, որին մենք հասել ենք այս ինստիտուտը, ես կարծում եմ հիմա կայացման բարձր նշաձող է համանել այլևս, եւ մեր գործընկերները, այս աստիճան բարձաստիճան ովքեր ներկայացուցչական, ովքեր այստեղ են, ես կարծում եմ ակնհայտորեն հենց ՎԿՀ-ի դրա մասին, եւ նրանք այստեղ են հենց իմ հրավերով։ Այն հարցերը, որ ընտրել ենք մարտահրավերեն ոչ միայն կարծում եմ մեր երկրի համար, մարդու իրավունքների տեսանկյունից, այլ նաեւ շատ այլ երկրների համար, օրինակ խոսքի ազատությունը, ապելության խոսք, որը այսօր տարածված է ցավոք սրտի եւ կանխարգելման հարցերը այսօր պետք է քննարկենք, կանանց իրավունքների պաշտպանությունը, բռնությունը կանանց դեմ դրա կանխարգելումը, խոշտանգման կանխարգելումը եւ հատկապես խոշտանգման կանխարգելումը ազատությունի զրկման վայրերում, հակաստատություններում, երեխաների հաստատություններում եւ այլն։ Եվ իհարկե քննարկելու ենք մարդու իրավունքների ազգային հաստատությունների այն մարտահրավերները, որոնց բախվում են այս հաստատությունները։ Ես հույս ունեմ, որ արդյունավետ կանցնեն մեր բոլոր քննարկումները։ Այդպես, գիտեք, դրանք մարտահրավերները բնույթով այնպիսին են, հատկապես այս ոլորտում, որ դրանց դժվար է դասակարգել ըստ կարևորության։ Մենք ունենք ոլորտներ եւ յուրաքանչյուր ոլորտում կարևոր են, օրինակ, ինչպես ասացի, վիրավորանքը, ատելության խոսքը, անհանդուրժողականությունը, լուրջ մարտահրավերը, մարտահրավերը խոսքի ազատությանը, մարտահրավերը ժողովրդավարությանը։ Ինչու է մարտահրավերը, որովհետեւ այդ վիրավորանք պարունակող խոսքը, ատելության խոսքը չի պաշտպանվում խոսքի ազատության երաշխիքներով։ Մարտահրավերը, օրինակ, փակ հաստատություններում վատ վերաբերմունքը, առհասարակ այնպիսի մարդու նկատմամբ, ով զրկված է ազատությունից, սա կարևորագույն խնդիր է։ Մարտահրավերը, օրինակ, կանանց իրավունքների պաշտպանության ոլորտում առկա խնդիրները եւ կանանց նկատմամբ բռնության կանխարգելումը ամենավաղ տարիքից սկսած։ Սրանք այն հիմնական նաեւ եւ էլի կան, բայց սրանք այն հիմնականներն են, որ մենք ընտրել ենք այսօրվա համար։ Որդեգրման դեպքերի հետ կապված մենք տեղյակ ենք, դա շատ մտահոգիչ տվյալ է, որ հրապարակվել է, եւ մենք էլ անպայման հետեւողական ենք լինելու մեր գործընկերների հետ աշխատելով, որպեսզի նույնպես հասկանանք էությունը, ճանաչենք։ Thank you.